Այսը կշարունակի ճանապարհներին կանգնեցնել ավտոմեքենաները, այդ մասին Truth Social-ում գրել է Թրամփը։ Փաստացի նախագահի հրամանը չեղարկում է հետապնդման արգելքը, որը նույն նախագահի վարչակազմն էր սահմանել ընդամենը 1 օր առաջ։ Հիշեցնեմ, որ վերջին օրերին Թեքսաս եւ Մեյն նահանգներում այսի մասնակցությամբ մահացու դեպքեր են եղել։ Գործակալները կրակել են 2 վարորդի վրա, դրանից հետո հանրությունը պահանջել է դադարեցնել այդ գործողությունները։ Հանրային ճնշման ալիքի տակ իշխանությունները որոշում էին ընդունել արգելել այսի կողմից մեքենաների հետապնդումը, սակայն նախագահը հակառակ հրամանն է տվել։ Այս թեմային վերաբերող եւս մեկ դրվագ կա։ Մասնագետները նշում են, որ մահացու կրակոցներ արձակած գործակալները մարմնի տեսախցիկներ չեն կրել։ Կոնգրեսը դեռևս ապրիլին գումար էր հատկացրել դրա համար, բայց ծրագիրը դեռ լիարժեք կյանքի չի կոչվել։ Այժմ սարքավորումներ ունի գործակալների միայն մի մասը։ Մյուսները դրանք կստանան մոտակա 2 ամսվա ընթացքում։ Այժմ այն մասին, թե ինչ ենք պատմելու վայրկյաններ անց։ Նավթային նոր ճգնաժամի շեմին Պարսից ծոցում իրավիճակը չի հանդարտվում։ Իրանը ազատ է արձակել ԱՄՆ քաղաքացուն։ Թրամփը հաստատել է։ Գլենդելը նոր տեսք կունենա, ինչ է փոխվելու քաղաքում։ Մկներ, ճանճեր եւ գարշահոտություն։ Boyle Heights-ի օդը վտանգավոր է, իրավիճակը լարված։ Կալիֆոռնիայում 11,000 վարորդ կրկին քննություն կհանձնի, ովքեր են հայտնվել վտանգավոր գոտում, եւ թողարկման երկրորդ մասում սպասեք առաջիկա օրերի հետաքրքիր միջոցառումների ցանկին։ Բարև ձեզ, ես Լենա Կարապետյանն եմ, դուք միացել եք Glendale News-ին, եթե ուզում եք աջակցել մեզ, բաժանորդագրվեք մեր ալիքին եւ իհարկե անպայման լայքեք տեսանյութը, իսկ հիմա անցնենք օրվա թեմաներին։ Վառելիքի գնաճի նոր ալիքը անխուսափելի է, ԱՄՆ-ն շրջափակել է Իրանի ափերը։ Իրանն էլ սպառնում է փակել ողջ տարածաշրջանի էներգակիրների արտահանումը։ Ամերիկան ուժեղացրել է օդային հարվածները Իրանին։ Իրանցի պաշտոնյաները հայտնում են առնվազն 7 զոհի մասին, վիրավորների թիվը մի քանի հարյուրի է հասել։ Ամերիկյան ուժերը հարվածել են զորանոցների եւ հրթիռային կայանների։ Իրանի պաշտպանության նախարարությունը խոստացել է վճռական պատասխան տալ։ Հակամարտությունը կաթվածահար է արել տարածաշրջանը, Իրանը նախկինում փակել էր նեղուցը, սա նավթի գների կտրուկ աճի պատճառ է դարձել։ ԱՄՆ-ն չի կարողանում վերականգնել նավագնացությունը, միջազգային կառույցները զգուշացնում են մոտեցող ճգնաժամի մասին։ Նավթի պաշարները սպառվում են, համաշխարհային շուկայում գները կրկին աճում են։ Հերթական գնաճը կարող է ավելի զգալի լինել, քանի որ Հորմուզից բացի վտանգի տակ է նաև նավթի փոխադրումը Կարմիր ծովով։ Իրանի խորհրդարանի խոսնակը ներկայացրել է Թեհրանի դիրքորոշումը, նա պնդում է, որ Վաշինգտոնն է խախտել խաղաղության համաձայնագիրը, Սենթքոմը շարունակում է Իրանի ծովային շրջափակումը։ Ամերիկյան ուժերը հետ են մղել 2 առևտրային նավեր, որոնք փորձել են խախտել շրջափակումը։ Իրանական կողմը հարձակվել է Բահրեյնի եւ Քուվեյթի վրա, իրավիճակը մնում է չափազանց լարված։ ԱՄՆ-Իրան փոխադարձ հարվածները շարունակվում են, բայց նաև երկխոսության պատուհանն է բաց։ Իրանը ազատ է արձակել ամերիկուհի Դենա Քարարիին, նա 2024 թվականից արգելափակված էր այդ երկրում։ Truth Social-ում լուրը հաստատել է Թրամփը։ Նա դա որակել է Իրանի կողմից բարի կամքի դրսևորում։ Կինն այժմ անվտանգ վայրում է եւ վերադառնում է ԱՄՆ։ Քարարիի փաստաբանը մանրամասներ է ներկայացրել, կինը չի եղել ֆիզիկական բանտարկության մեջ, սակայն նա ունեցել է երկրից դուրս գալու արգելք։ Նրան բազմիցս հարցաքննել են Իրանի իրավապահները, պատճառը նրա աշխատանքն էր բարեգործական հիմնադրամում։ Քարարիին օգնել է Իրանի կարիքավոր երեխաներին։ Փաստաբանը կարծում է, որ սա Թրամփի ջանքերի արդյունքն է։ Նա հորդորում է Իրանին մյուս աշխատակիցների վրայից եւս հանել մեղադրանքները։ Ներկայումս Իրանում դեռ կան այլ ամերիկացի գերիներ, դիվանագիտական ջանքերը շարունակվելու են նրանց եւս վերադարձնելու համար։ Այս պահին Ամերիկայում միլիոնավոր մարդիկ շնչում են վտանգավոր օդ, տասնյակ քաղաքներ ծածկվել են թունավոր ծխով։ Պատճառը խոշոր հրդեհն է։ Կանադայում այժմ 100-ից ավելի անտառային հրդեհների օջախներ կան։ Քամին ծուխը քշում է դեպի հարավ-արևելք, Մինեսոտայից մինչև Նյու Յորք։ Օդը դարձել է վտանգավոր։
Հրդեհի վտանգ կա նաև Միացյալ Նահանգներում։ Մինեսոտայի անտառային տարածքները այցելությունների համար փակ են, 10,000 մարդ պետք է շտապ հեռանա հրդեհավտանգ հատվածներից։ ԱՄՆ 15 նահանգում ներկայումս հրդեհի մոտ 50 խոշոր օջախ կա, հիմնականում Քոլորադոյում, Թեքսասում և Կալիֆոռնիայում։ Այրված տարածքը արդեն ավելի մեծ է, քան Յելլոուսթոնի և Գրանդ Քանյոնի տարածքները միասին։ Մի շարք նահանգներում ծխի առկայությունը հասել է վտանգավոր աստիճանի։ Բնակիչներին խորհուրդ է տրվում օգտագործել համար 95 դիմակներ, փակել պատուհանները և միացնել օդը մաքրող սարքեր։ Մասնագետները նախազգուշացնում են, ծուխը հասնելու է Վաշինգտոն։ Առողջապահության ոլորտի ներկայացուցիչները ահազանգում են, որ իրավիճակը վտանգավոր է հատկապես երեխաների ու հիվանդ մարդկանց համար։ Թեքսասում ճանապարհները վերածվել են գետերի, հորդառատ անձրևները հեղեղներ են առաջացրել։ Հարավային Թեքսասում տեղացել է մինչև 30 սանտիմետր անձրև, բազմաթիվ ավտոմեքենաներ մնացել են ջրի մեջ։ Փրկարարները իրականացրել են տասնյակ գործողություններ, որոշ բնակավայրերում նրանք նավակներով են տեղաշարժվել ջրով ծածկված փողոցներում։ Անցյալ տարի այստեղ 100-ից ավելի մարդ էր զոհվել, այս տարի զոհեր չկան։ Թեքսասի նահանգապետը հեղեղված տարածքները հայտարարել է աղետի գոտի, տասնյակ շրջաններ են ներառված այս ցանկում։ Մի շարք բնակավայրերում բնակիչների համար բացվել են ժամանակավոր կացարաններ, սակայն բնության ծանր հարվածները դեռ առջևում են։ Մի շարք շրջաններում հայտարարված է ջրհեղեղի վտանգ, ազգային եղանակային ծառայությունը կանխատեսում է նոր տեղումներ մինչև հանգստյան օրերը։ Ինտենսիվ անձրևները եւ փոթորիկների հաջորդական ազդեցությունը կառաջացնեն վտանգավոր ջրհեղեղներ, նշված է նախազգուշացման տեքստում։ Օդերևութաբանները կանխատեսում են մինչև 30 սանտիմետր հավելյալ անձրև։ Մի քանի լուր ունեն Գլենդելի պաշտոնական լրահոսից, քաղաքի բնակիչները շուտով նոր հանգստյան գոտիներ կունենան։ Գլենդելը թարմացնում է իր կանաչ տարածքները, սա 3 տասնամյակի ընթացքում առաջին մեծ նորացումն է։ Քաղաքային խորհուրդը հատուկ նիստում քննարկել է գլխավոր նոր հատակագիծը։ Ուսումնասիրությունը գնահատել է քաղաքի այգիները և անտառածածկ տարածքները։ Գլենդելն ունի ավելի քան 5000 ակր բաց տարածք, դրանցից միայն 286 ակրն են այգիներ։ Մասնագետները ցանկանում են հասկանալ բնակչության պահանջները, նրանք դիտարկում են նաև շոկի ազդեցությունը թաղամասերի վրա։ Կարևոր է նաև հաշմանդամություն ունեցող անձանց հարմարավետությունն ապահովելը։ Ծրագիրը պետք է լինի ներառական ու հասանելի բոլորին։ Խորհրդի անդամները կոչ են արել քաղաքացիներին ակտիվ լինել։ Մենք պետք է ներգրավենք բնակիչներին և դպրոցականներին, ասել են նրանք։ Աշնանը կհրապարակվի ծրագրի նախնական տարբերակը, իսկ վերջնական որոշումը նախատեսվում է 2027 թվականի գարնանը։ Մինչ այդ քաղաքը սպասում է բնակիչների առաջարկներին և մեկնաբանություններին։ Քաղաքապետարանը հաստատել է մասնակցության նոր կանոնները։ Բնակիչները այժմ կարող են նիստերին միանալ Zoom-ի կամ հեռախոսակապի միջոցով, իսկ նիստերի օրակարգերն այժմ հասանելի են նաև հայերեն։ Գլենդելի փողոցները կդառնան ավելի գունեղ ու անվտանգ, քաղաքը նոր ծրագիր է մեկնարկել։ Արվեստագետները կձևավորեն հետիոտնային անցումները, ներկայացնելով քույր քաղաքների մշակույթը։ Գրադարանների, արվեստի և մշակույթի վարչությունը արվեստագետներին հրավիրում է ներկայացնել իրենց դիզայնի հայեցակարգերը։ Դիմումների ընդունումը կսկսվի հուլիսի 20-ին, վերջնաժամկետը սեպտեմբերի 18-ն է։ Մասնակցել կարող են տեղացի և միջազգային արվեստագետներ, ծրագրի նպատակը երթևեկության անվտանգության բարձրացումն է։ Այն նաև կբարելավի թաղամասերի տեսքը։ Գլենդելն այժմ ունի 11 քույր և 4 բարեկամ քաղաք։ Արվեստագետները պետք է արժևորեն այդ քաղաքների ավանդույթները։ Դիզայնը պետք է ցույց տա նրանց մշակույթն ու խոհանոցը։ Հուլիսի 31-ին կհրապարակվի ուսուցողական տեսանյութ։ Այն կբացատրի դիմումի ներկայացման ամբողջ գործընթացը։ Տեսանյութը կտեղադրվի հանձնաժողովի պաշտոնական կայքում։ Գլենդելի բնակիչները խմում են մաքուր ու անվտանգ ջուր։ Քաղաքը հրապարակել է 2025 թվականի որակի հաշվետվությունը։ Այն ամփոփում է ջրի որակի բոլոր ստուգումները։ Բնակիչները կարող են ծանոթանալ տվյալներին առցանց տարբերակով քաղաքի պաշտոնական կայքում։ GWP-ն ապահովում է Գլենդելի շուրջ 35,000 բաժանորդների ջրամատակարարումը։ 2025 թվականին մասնագետները կատարել են 80,000 ստուգում։ Նրանք վերլուծել են 375 տարբեր նյութերի կազմը։ Ըստ ստուգումների արդյունքների ջրի որակը գերազանցել է պետական ու դաշնային բոլոր ստանդարտները։
Լոս Անջելեսի Boyle Heights-ի օդում թույներ կան, հետազոտությունը հաստատել է այս փաստը։ Օդի նմուշներում գտել են սննդի քայքայման հետքեր, տեղի բնակիչները տառապում են անտանելի հոտից, նրանք գանգատվում են նաև հազից ու գլխացավից։ Գիտնականները առաջարկում են ժամանակավոր տեղափոխության հնարավորություն տալ մարդկանց, բնակիչները պահանջում են իշխանությունների ավելի մեծ աջակցություն։ Ապահովագրական ընկերությունները դեռ չեն օգնում տների սեփականատերերին, համայնքի պատասխանատուները պահանջում են արտակարգ տարհանում։ Նրանք կարծում են, որ դա անհրաժեշտ է ապահովագրության համար։ Նյուսոմի գրասենյակը հայտնել է արագ արձագանքման մասին։ Նահանգապետը Boyle Heights-ում հայտարարել է արտակարգ դրություն, Լոս Անջելեսի քաղաքապետարանը ևս լուծումներ է փնտրում։ Սակայն թունավոր օդը շարունակում է վտանգել մարդկանց առողջությունը։ Airbnb ընկերությունը $1 միլիոն է հատկացրել Boyle Heights-ի բնակիչներին, գումարը կօգնի տուժածներին գտնել ժամանակավոր բնակավայրեր։ Այժմ պահեստում աշխատանքներ են ընթանում, աշխատակիցները պետք է հեռացնեն 85 միլիոն ֆունտ սննդային թափոններ։ Աշխատանքները պետք է ավարտվեն օգոստոսի 13-ին։ Օգնությունը կազմակերպում է 211 LA ոչ առևտրային կազմակերպությունը։ Նրանք կգտնեն պահեստի հարևանությամբ ապրող ընտանիքներին։ Բնակիչները Airbnb-ի միջոցով կարող են ստանալ անվճար կացարան։ Տուժածները կարող են զանգահարել 626 406 2786 հեռախոսահամարով։ Անվճար կացարանի իրավունք ունեն հստակ տարածքում ապրող մարդիկ, այն սահմանափակված է Los Palos և South Hicks փողոցներով և Beswick ու Union Pacific փողոցների միջև գտնվող հատվածով։ ԱՄՆ բանակում կանցկացվեն նաև տեստոստերոնի ստուգումներ, Պաշտպանության նախարար Հեքսեթն է հայտարարել այս նախաձեռնության մասին։ Դա վերաբերում է 30-ից և ավելի բարձր տարիքի զինծառայողներին, 30-ից փոքր զինծառայողները կարող են ստուգվել կամավոր, բուժումը ևս կլինի կամավոր։ Յուրաքանչյուր զինվոր ինքն է որոշելու ընդունել թերապիա, թե ոչ։ 2023 թվականին կատարված հետազոտությունը ցույց է տվել, որ թերապիան վտանգավոր չէ սրտի համար, ինչի հավանականության մասին խոսակցություններ կային։ Թրամփի վարչակազմը ցանկանում է ընդլայնել տեստոստերոնի հասանելիությունը։ Պաշտպանության նախարարությունը չի հայտնել, արդյոք կլինեն ստուգումներ կանանց համար, թե ոչ։ Բուժումը նշանակվելու է միայն մասնագետների հսկողության ներքո։ Տեստոստերոնի նվազումը տարիքի հետ բերում է առողջական խնդիրներ։ Նախաձեռնության հեղինակները համոզված են, որ նոր ծրագիրը կօգնի բարձրացնել զինվորականների մարտունակությունը։ Ակնկալվում է, որ ստուգումները կդառնան ամենամյա։ Գիտնականները մտահոգված են գիտական դրամաշնորհների բաշխման նոր կանոնակարգից։ Կառավարությունը ցանկանում է վերահսկել ֆինանսները։ Քննադատները նշում են, որ դրամաշնորհ ստացողների ընտրությունը կկատարվի քաղաքական նպատակներով։ Իշխանությունները հերքում են քաղաքական ազդեցության առկայությունը։ Նոր կանոնակարգը կվերաբերի հիմնականում առողջության ազգային ինստիտուտի ֆինանսավորմանը։ Թրամփի վարչակազմը պնդում է, որ նպատակ ունեն պարզապես ավելի պատասխանատու դարձնել ծախսերը։ Գիտնականները սակայն տեսնում են ակադեմիական ազատության սպառնալիք, նրանք պահանջում են պահպանել ֆինանսավորման հին կարգը և կոնգրեսին կոչ են անում միջամտել գործին։ Այժմ եկեք տեսնենք, թե ինչ հետաքրքիր նորություններ ու թեմաներ են տեղադրված մեր սոցցանցերում։ Օրինջ շրջանի Լադերա ռանչում ծնողները մտահոգված են, մոտ 1 տասնյակ երեխա հազվադեպ քաղցկեղով է հիվանդացել։ Բնակիչները պահանջում են արգելել թունաքիմիկատները, նրանք կարծում են, որ դա պատահական չէ։ Այդ դեպքերը մեծ ալիք են բարձրացրել համայնքում, շատ բժիշկներ ևս հավատում են քաղցկեղի ու թունաքիմիկատների կապին։ Ըստ նրանց կա վիճակագրական կապ այս գործոնների միջև։ Նրանք կարծում են, որ պետք է դադարեցնել թունավոր քիմիական նյութերի կիրառումը։ Այժմ բնակիչները ճնշում են գործադրում բնակարանների սեփականատերերի միության վրա։ Նրանք պահանջում են փոխել կանաչապատման գործող եղանակները։ Գտնում են, որ սա ապագայի համար կենսական նշանակություն ունեցող հարց է։ Սանտա Քլարիտայում ծանր հրդեհ է բռնկվել, կրակը տարածվել է 52 ակր տարածքում։ Բարձր ջերմաստիճանը դժվարացնում է հրշեջների աշխատանքը։ Հրդեհի դեմ պայքարում ավելի քան 200 հրշեջ է ներգրավվել, կիրառել են նաև հրշեջ ուղղաթիռներ։ Տեղի շերիֆը հրամայել է տարհանել մոտակա շենքի երեխաներին, իշխանությունները հորդորել են բնակիչներին պատրաստ լինել հեռանալ։ Տարհանման նախազգուշացում է տրվել նաև մոտակա թաղամասերին։ Մետրոլինք ընկերությունը փակել է երկաթուղային գծի մի հատվածը, գնացքները դադարեցրել են երթևեկությունը Նյուհոլ և Վիա Պրինսեսա կայարանների միջև։ Ավելի ուշ տարհանման բոլոր հրամանները չեղարկվել են։
Կալիֆորնիայում 11,000 վարորդ կրկին քննություն կհանձնի, պատճառը քննության արդյունքներում հայտնաբերված կասկածելի խախտումներն են։ Տրանսպորտային միջոցների վարչությունը նրանց կասկածում է խաբեության մեջ։ Սա միայն քննություն հանձնողների սխալների հետևանք է։ Այդ խախտումները չեն կապվում տեխնիկական անսարքությունների հետ։ Այժմ վարորդները պետք է կրկին անցնեն գիտելիքների ստուգում։ Վարորդները պետք է այցելեն գրասենյակ 30 օրվա ընթացքում, հակառակ դեպքում նրանց վարորդական իրավունքը կչեղարկվի։ Վարչության ներկայացուցիչը հայտնել է կատարվածի մասին, ստացված ծանուցումը դեռ չի նշանակում վերջնական մեղադրանք, բայց վարչությունը շեշտում է նոր քննության անհրաժեշտությունը։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, իսկ Մանու Հարությունյանը ձեզ է սպասում առաջիկա օրերի հետաքրքիր միջոցառումների ցանկով։ Բարև ձեզ։ Օրը հինգշաբթի է եւ Glendale News-ի եթերում ներկայացնելու եմ առաջիկա օրերին սպասվող մշակութային եւ ժամանցային միջոցառումները։ Սկսենք ֆուտբոլային նորություններից, որոնց կենտրոնում այս օրերին մնում է նաև Ամերիկան։ Ֆուտբոլի աշխարհի 2026 թվականի առաջնության նախավերջին 103-րդ խաղը կկայանա հուլիսի 18-ին, երեկոյան ժամը 5-ին Մայամիի մարզադաշտում։ Հենց այնտեղ է որոշվելու, թե որ հավաքականն է առաջնության բրոնզե մեդալակիրը։ Եվ վերջապես ֆուտբոլի աշխարհի առաջնության եզրափակիչը եւ կրկին Ամերիկայում աշխարհի ուժեղագույն երկու հավաքականները կմրցեն գլխավոր մրցանակի աշխարհի չեմպիոնի տիտղոսի համար։ Հանդիպումը տեղի կունենա հուլիսի 19-ին ժամը 15-ին Նյու Յորքի Նյու Ջերսի մարզադաշտում։ Գլենդելի քաղաքապետարանը հրավիրում է բոլորին մասնակցելու 31-րդ ամենամյա Cruise Nights միջոցառմանը, որը տեղի կունենա Բրենթ պողոտայում։ Այցելուները հնարավորություն կունենալ տեսնել հարյուրավոր դասական եւ արդիականացված մեքենաներ, վայելել կենդանի երաժշտություն, մանկական խաղեր, ինչպես նաեւ այցելել տեղի ռեստորանները։ Երեկոն կեզրափակվի գլխավոր բեմում սպասվող շքեղ հրավառությամբ։ Հուլիսի 18-ին երեկոյան ժամը 5:30-ից 10:30 Գլենդելի Բրենթ բուլևարդում։ Մուտքը ազատ է։ Պլումերիա փառատոնը հրավիրում է բնության սիրահարներին վայելելու ծաղկող ծառեր, մասնակցելու սեմինարների եւ էքսկուրսիաների։ Հուլիսի 17-ին եւ 18-ին Արկադիայի բուսաբանական այգում կներկայացվի ավելի քան 100 ծառ։ Կլինեն բույսերի եւ այլ ապրանքների վաճառակետեր, սննդի ֆուրգոններ, էքսկուրսիաներ եւ սեմինարներ։ Այդ ամենը ներառված է մուտքի տոմսի արժեքի մեջ։ Smorgasburg LA-ը հրավիրում է համեղ ուտեստների եւ բացօթյա շուկաների սիրահարներին։ Կազմակերպիչներն առաջարկում են տասնյակ անկախ վաճառողների բազմազան ընտրանին։ Հուլիսի 19-ին ժամը 10-ից 16-ը Լոս Անջելեսի Art District-ում։ Մուտքն ազատ է, սակայն անվճար կայանատեղիները սահմանափակ են։ Կոստը հրավիրում է քաղաքային զբոսանքների սիրահարներին։ Սանտա Մոնիկայի կենտրոնը կվերածվի մեքենաներից ազատ գոտու, կենդանի երաժշտության, ֆուտբոլային անկյուններով եւ արվեստի ցուցադրություններով։ Հուլիսի 19-ին ժամը 10-ից երեկոյան ժամը 6-ը։ Hollywood Bowl-ը ալտերնատիվ ռոքի երկրպագուներին հրավիրում է անմոռանալի երեկոյի վայելելու Blues Traveler, Gin Blossoms եւ Spin Doctors լեգենդար խմբերի կատարումները։ Համերգը կլինի 90-ականների ռոք երաժշտության տոն, ներկայացնելով այնպիսի հիթեր, ինչպիսիք են Run Around the Two Prince եւ այլ սիրված ստեղծագործություններ։ Հուլիսի 18-ին երեկոյան ժամը 8-ից 10-ը Լոս Անջելեսի հայտնի Hollywood Bowl համերգասրահում։ Բնության եւ արշավների սիրահարները կարող են միանալ Wander the Wilderness անվճար ավտոբուսային երթուղուն։ Ուղիղ փոխադրում հարավային Գլենդելից դեպի Դեուկմեջյան պարկ։ Բացահայտ է գեղատեսիլ արահետները, վայելեք թռչունների թռիչքը, կազմակերպեք հաճելի պիկնիկ կամ այցելեք 100-ամյա պատմություն ունեցող Stone Barn կենտրոնը։ Ավտոբուսները շարժվում են 30 րոպեն մեկ։ Հուլիսի 19-ին եւ 25-ին ժամը 8:30-ից 13:30-ը Գլենդելի Fremont Park-ում։ The Redwood Bar and Grill-ը կենդանի երաժշտության սիրահարներին հրավիրում է անցկացնել հաճելի երեկո Լոս Անջելեսի կենտրոնում։ Միջոցառման ընթացքում հանդես կգան The Roswell Sisters-ը եւ Նատալի Արքանջելը։ Հուլիսի 19-ին ժամը 14-ից երեկոյան ժամը 8-ը Redwood Bar and Grill-ում։ Հետաքրքիր առաջարկ կա էլեկտրոնային եւ
Indie rock երաժշտության սիրահարների համար։ Հրավիրում ենք Bob Moses եւ Cannons խմբի համերգին։ Grammy-ի մրցանակակիր Bob Moses դուետը եւ Cannons-ի էլեկտրոփոփի վարպետները կներկայացնեն իրենց յուրօրինակ էներգետիկ ստեղծագործությունները, խոստանալով անմոռանալի պարային երեկո։ Հուլիսի 19-ին երեկոյան ժամը 7-ին Լոս Անջելեսի Hollywood Bowl համերգասրահում։ Meet the Hollywood-ը ազատ ճանապարհների սիրահարներին հրավիրում է զբոսանքի, հեծանվավազքի եւ Հոլիվոդի ուսումնասիրության հուլիսի 19-ին ժամը 9-ից 16-ը։ Սա անվճար բաց փողոցների միջոցառում է, որի ընթացքում մոտ 7 մղոն ճանապարհ փակվում է մեքենաների համար, հետիոտնային զբոսանքի, հեծանվավազքի եւ ուսումնասիրությունների համար։ Soul երաժշտության սիրահարները կարող են վայելել ամերիկյան երաժշտության լեգենդներ Gladys Knight-ի եւ Smokey Robinson-ի համերգը։ Grammy-ի բազմակի մրցանակակիր այս արտիստները, որոնք իրենց տասնամյակների կարիերայի ընթացքում ստեղծել են փոփ, գոսպել եւ R&B ժանրերի անմահիթեր կներկայացնեն իրենց մեծագույն ստեղծագործությունների ընտրանին։ Հուլիսի 24-ին երեկոյան ժամը 8-ին Լոս Անջելեսի Hollywood Bowl համերգասրահում։ Հերթը հասավ փոքրիկներին։ Chalk a Doodle ֆեստիվալը հրավիրում է Glendale Marketplace դիտելու կենդանի ցուցադրություններ եւ մասնակցելու նկարչության փորձերի, անվճար ընտանեկան փողոցային արվեստի փառատոն, փողոցային արվեստի կենդանի ցուցադրություններով, երեխաների համար նկարչության գոտիներով եւ վաճառողների տաղավարներով հուլիսի 18-ին ժամը 13-ից 18-ը։ Maple Eye-ին հրավիրում է ընտանեկան հանգստի սիրահարներին մասնակցելու Maple Inclusive Play Day միջոցառմանը։ Սա հիանալի հնարավորություն է հատկապես երեխաներ ունեցող ընտանիքների համար։ Տարբեր տարիքի երեխաները կարող են միմյանց հետ ծանոթանալ, շփվել եւ ժամանակն անցկացնել Shane's Inspiration ընդհանուր խաղահրապարակում։ Միջոցառումը տեղի է ունենում ամեն ամսվա 3-րդ շաբաթ օրը։ Այս անգամ այն կկայանա հուլիսի 18-ին ժամը 11-ից 13-ը Glendale-ի Maple Park and Community Center-ում։ Հուսով եմ այս ցանկից ձեր ճաշակին հարմար տարբերակ կգտնեք եւ հանգստյան օրերը հետաքրքիր կանցկացնեք։ Իսկ մեզ աջակցելու համար պարզապես լայքեք մեր տեսանյութը եւ կիսվեք դրանով ձեր ընկերների հետ։ Այսօրվա համար պատրաստել ենք այսքանը։ Կհանդիպենք վաղը ժամը 5-ին։ Հաջողություն։